ओम नमो भगवते वासुदेवाय, ओम नमो भगवते वासुदेवाय, ओम नमो भगवते वासुदेवाय। Մա Շրի Քրիշնա Սամհիտա Բաքտիվինոդ Թակուր, մենք ձեզ հետ քննարկում ենք մի փոքրիկ գրքույկ, որը Բաքտիվինոդ Թակուրը արիական գաղապարախոսության շատ հզոր հեղինակներից մեկն ինքը թողել է որպես բանալի Բագավատամա հասկանալու համար։ Մենք ձեզ հետ ամեն անգամ մի փոքր քննարկում ենք, որ իրականում, ասենք, հոգևոր կյանքը ինքը 3 էտապից, 3 շերտից է բաղկացած։ Առաջին շերտը ինքը կարում է նրանում, որ մարդը ուղղակի տեղեկանում է կրոնական տեսության մասին, հա։ Երկրորդ շերտը ինքը նախատեսված է մակրագործման, կենդանեակի հոգու մակրագործման գործընթացի համար, որը սանսկրիտ կոչվում է անարթանիվրիտի կամ սրտի թուլություններից ազատվելու process, հա։ Ընդհանրապես արիացիները իրենք այդ մեղք բան, այդպիսի գաղափարներ ընդհանրապես չեն քննարկում։ Իրանք քննարկում են, որ ասենք դա ուղղակի չնչին կենդանի էակի, որովհետև ինքը փոքրիկ է իր չափերով եւ հետեւաբար թույլ է, այսինքն տեսեք, այսպես մոտեցումը ինքը մեղմ է, էլի։ Տեսեք, օրինակ ասենք այն գաղափարը, որ օրինակ Աստված ինքը արարեց կենդանի էակին, չէ՞, դանշանում եմ բոլոր դեպքերում այդ կենդանի էակը ինքը չնչին փոքրիկ կենդանի էակ էր, չէ՞, որը ինքը, ասենք, ամեղ էր, ու ես միշտ այդ հարցը բարձրացնում եմ, որն է իմաստը այդ չնչին կենդանի էակի, որ ինքը ոչ փորձ ունի, ոչ ինչ-որ հասկացողություն ունի, ամեղության մեջ հաստատված, հա, այդ այգում անպայման տնգել գայթակղության ծառ եւ մի հատ էլ հրիրան ասել, այս նրան ձեռք չտաք։ Եթե պիտի ձեռք չտրվեր, ինչու՞ համար էր ինքը այդտեղ դրված։ Կարելի էր ուղղակի այդ այգում այդ ծառը դնել, չէ՞, եւ այդ խեղճերն էլ իրանց համար ամեղ այդպես էլ ապրեին, չէ՞, ու հետո, երբ որ իրանք, ասենք, սուտկի գայթակղվեցին, սուտկի ուզեցան մի հատ փորձեն, տեսնեն, դու հայս հասկանում ես, որ ասենք փորձը կատարվում բացատրվի կենդանեակի այդ հետաքրասել բնությունը, էլի, հատկապես որ երբ ինչ-որ մի բան արգելում են, ինքը հատկապես դա ուզում է փորձի, որ հասկանա այդ ինչի ասեցին մի օգավա, որ մի քիչ լավ բան կա, մեզանից թաքցնում են, հա, դիանակ են կանում, էլի, չի, ասենք, տեսեք, ու հատկապես այդ հաջորդ քայլերը, որ երբ որ կենդանիակը սուտկի տրվեց այդ գայթակղությանը, կատարեց այդ սխալը, հիմա չներեցինք, անիծեցինք, դուրս վռնդեցինք, եսի միջարեցինք, սեցեցինք, արացների գաղապարները իրանք համապատասխանում են, էլի, կենդանիակի կալիբրին։ Իրանք ասում են, կենդանիակը ինքը չնչին պուճուրիկ մի հատ բան է, հա, ու այդ իր պոտենցիայի մեջ, որ ինքը չնչին է, ինքը միշտ կարող է սխալվի, հա, ու այդ երբ որ ինքը սխալվում է, ինքը հետ է անում է սրտի թուլությունից, սրտի թուլությունը հիմնական է, էլի, սրտի թուլությունը ո՞րն է, հոգեբանները իրանք բան ունեն, չէ՞, սատղակ ունեն, որտեղ համադրվում է ուզում եմ եւ պետք է, այդ երկու գաղափարները, չէ՞, ուրեմն կա ուզում եմ, բայց պետք չէ, չեմ ուզում, բայց պետք է, ուզում եմ, բայց պետք չի, կամ ասենք չգիտեմ ինչ, եւ ամենակատարյալը դա ուզում եմ եւ պետք է, այդ երբ որ երկուս իրար հետ համընկավ, համարեք, որ ձեր բախտը բերեց, էլի, որտեղ ներքին ոչ մի հակասություն չկա, չէ՞, հիմա այն որ կենդանիակը ինքը ընկնում է այդ դաշտը, որտեղ ուզում եմ, բայց պետք չի, ասիքս խալա, էլի, հա, տեսեք, իրանք ասում են, այնքը այդ ժամանակ գնում է ուզումի հետևից, որովհետև դա սրտի թուլություն է, էլի, հասկանում եմ, որ պետք չի, բայց ոչ շատ եմ ուզում, հա, այդ ու հենց վերաբերմունքն էլ ինքը տենց է, էլի, դրա համար այդ գործընթացը մաքրվելու, չէ, իրանք կոչում են այդ սրտի թուլությունից ազատվելու գործընթաց, ոչ թե մեղք բան, չգիտեմ, գնալ լացի, գլուխդ պատերին խփիթ, ես ինչ ես արել, ես ինչ, այս սրտի թուլությունը, եւ հաջորդ գաղափարը, որ իրանք առաջ են քաշում, դա նա է, որ
որպեսի կենդանիակը ինքը այդ սրտի ցուլությանը չենթարկվի, իրան միշտ պետք է իրան կախվածության մեջ պահել այն ազնվորությունների հետ, որոնք իրանք կալիբրով մեծ են։ Հա, դրա համար իրանք այսպես են նկարագրում, իրանք ասում են, որ կենդանիակը ինքը հոգևոր աշխարհից հիմա դուրս գա, այսինքն այն սրտի սխալա, բայց ուզում եմ, հա, ուզում եմ միան փորձարկեմ, ինչ կարող եմ ես լինեմ, այդ որոշվելա, որ ես պատկերավոր միշտ ասում եմ, որոշվելա, որ ես հոգևոր աշխարհում ծաղիկ եմ, հա, բայց ինձ թվում է, որ ես կարող եմ ինչ-որ մի հետ ավելի բան լինեմ, հա, այդ ինչի ինքի վրա է լինում, որովհետև ես տեսնում եմ, որ ինչ-որ կենդանիակներ կան, որ ավելի են, ու ինձ թվում է, որ ես ու իրանք նույն բանն ենք, բանով, կշիրով, հա, ու հիմա ինչի ես այդ չլդեմ, որ ինչի ես իրար տեղը չլդեմ, ինչի ինքը ես ծաղիկ, ինքը սիրեցյալ, ինչի թող հակարակտեր լի, թող ինքը գա ծաղիկ դառնա, ես էլ գնամ սիրեցյալ, սա է ուզում փորձարկի, չէ, ու ասենք իրանք այդպես հեղինակությունները հոգևոր աշխարհ, իրանք այդպես են նկարագրում, ասում են ընդհանրապես, երբ որ կենդանիակի մեջ այդ գաղափարը առաջանում է, հզորները իրանք գալիս են, իրան սկսում են բացատրել, համոզել, օգնել, որ ինքը այդ քայլը չանի, չէ, ու այո, կան կենդանիակներ, որոնք իրանք լսում են այդ հեղինակություններին եւ իրանք չեն ընկնում մտական աշխարհ, իրանք հասկանում են, շփվում են, այդ ինքը դառնում է չեմ ուզում, որտեղ պետք չի, ու վсё, հաստատվում է ճշմարտության մեջ շարունակում է իր հոգևոր աշխարհում գոյությունը, հա, բայց կան, որ ասում են, ինչ այլ լսում են, լսում են, լսում են, ասես չէ, բայց մեկը ուզում են, հա, այդ մեկը ուզում են, շատ թանկիստ, առանց ոչ մի անեցքի, առանց ոչ մի էսի միջի, հա, ոչ մի խնդիր չկա, գնա փորձ անցի բանկը, ենք էս դյուտական աշխարհ, են գնացեք իրար նմաններով, այդ ամենակարևոր գաղափարն է, գնացեք իրար նմաններով, տեսեք դուք ինչպիսի աշխարհ եք կարողանում ստեղծել, տեսեք այստեղ ինչ-որ լրիվ ուրիշ տրամադրություններ են, չէ, եւ ասենք Բաքսիվիլոն Թակուրը ինքը հենց այդ հոգու թուլություններից ազատվելու գործընթացի բանալիներն է տալիս մեզ, որովհետեւ մենք ձեզ հետ արդեն քննարկել ենք, որ Բագավատամը ինքը 3 շերտ ունի, մեկը դա ինֆորմատիվ, այսինքն հենց ինքը պատմությունը, որը գրված է, ժամանակ, եղել է ժամանակ, երբ որ արիական քաղաքակրթության մեջ տեղի են ունեցել այսինչ, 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 այսինչ դեպքեր, եւ կա երկրորդ շերտը, որ ինքը իմաստի շերտն է, հենց այդ շերտի մասնագետն է Բաքսիվինոդ Թակուրը, ինքը եզակի հեղինակություններից է, որը խոսել է այդ երկրորդ շերտի մասին եւ համարվում է, որ ինքը այդ անարթնիվրիտի, այսինքն սրտի թուլություններից հոգու մակրագործվելու գործընթացի ու կարելի ասել ղեկավարն է, հա, որտեղ ինքն է տվել այդ գիտելիքը, թե ինչպես կարելի այդ պրոցեսը անցնել, եւ երրորդ շերտը ինքը նախատեսված է նրանց համար, ովքեր արդեն պատրաստ են աստծո հետ հարաբերություններ կառուցելու։ Մենք տեսանք, որ Բաքսիվինոդ Թակուրը ինքը ասեց, ուրեմն այդ սկսնակների և նրանց, ովքեր արդեն պատրաստ են գերագույն աստավորության հետ հարաբերություններ վերակազմելու, բոլոր հեղինակությունները Բագավատամը մեկնաբանություններ են գրում այդ երկուսի համար։ Ինք ասեց, ես խեղճ մեջտեղը գտնվող հոգևոր մարդիկ, որոնք իրանք պիտի հոգու մակրագործում անցնեն, չէ, իրանք մնացել են անտեր, հա, եւ Բաքսիվինոդ Թակուրը այս գրքով ինքը փորձ է կատարում այդ հոգևոր մարդկանց տերություն առնել, հա, մենք տեսանք, որ Բաքսիվինոդ Թակուրը ինքը շատ հետաքրքիր կուլտուրա ունի այն իմաստով, որ ես ամեն անգամ դա ասում եմ, որտեղ հələ որ այդ դիրույթում ենք էլի գտնվում, երբ որ ինքը դրա մեջ է դեռ, ինքը շատ հետաքրքիր մշակույթ ունի, ինքը այս գրվածքը գրել է կամ ընդհանրապես ապրել է այն ժամանակ, երբ որ մուսուլմաններն էին ծաղկում Հնդկաստանում, շատ տեղերում շատ մեծ իշխանություն ունեին եւ իրենց իշխանությունը բավականին ագրեսիվ կերպով էին դրսևորում, երբ որ անգլացիներն էին այնտեղ գտնվում, հա, եւ ինքը փորձ է կատարում հաշվի նստել այն իրականության հետ, որում ինքը գործում է։ Ինչպես տեսանք, իր համար ամենակարևորը դա նա էր, որպեսզի այն գիտելիքի վերաբերյալ, որը ինքը հիմա կներկայացնի,
ինքը հասնի նրան, որ այդ գիտելիքի հանդեպ վերաբերմունքը լինի հանդուրժողական։ Այսինքն ինքը խոսես նրա մասին, որ աստվածամերժության դարաշրջանում հոգևոր կյանքի գաղափարախոսությունները իրանք շատ իրար անհանդուրժող պլատֆորմայի վրա են կանգնած, եւ ցանկացած իրական հոգևոր ճշմարտություն, որ ինքը կարող է, ասենք, հնչի, ինքը անմիջապես կողմերից մեկի կողմից վերցվում է, որպեսզի օգտագործվի մյուսի դեմ։ Եվ այն որ մեկը վերցնում է, որ մյուսի դեմ օգտագործի, դա այդքան պատերազմ է սկսվում, չէ՞։ Հիմա Վակտիվնո Թակուրը ինքը խնդիր ունի, որպեսզի բացարձակ ճշմարտությունը ինքը այնպես մտնի, որ ոչ մեկ չկարողանա իրան դարձնի թշնամանքի ինստրումենտ։ Եվ սա շատ դժվար խնդիր է, որովհետև մեր ժամանակներում ինքը համարյա թե չլուծվելի խնդիր է, հա, որովհետև կրոնական շարժումները իրանք թշնամաբար են իրար վերաբերվում, եւ դա նշանակում է, որ ամեն մեկը ինքը շատ ուրախadir է, թե որտեղից կարող է մի հատել զենք վերցնի, որ մյուսին վնասի, հա, եւ երբ որ ասենք հնչում է հետաքրքիր, այսպես հələ որ այսպես ասակ էլ, երբ որ հնչում է հետաքրքիր գիտելիք, հա, ուրեմն ֆանատիկները իրանք որ բան են անում, տրամադրություն ունեն ոչնչացնելու այդ գիտելիքը, բոլոր կողմերի ֆանատիկները, հա, իսկ խելացիները իրանք միանգամից մտածում են, որ հա այս գաղափարները կարելի է վերցնել առավելություն ձեռք բերելու համար։ Եվ իհարկե իրանք հետո երբ որ օգտվում են այդ ճշմարտությունը, իրանք չեն նշում ճշմարտության աղբյուրը, այլ ներկայացնում են դա որպես իրանց, հա, եւ հիմա Բաքսիվնո Թակուրը ինքը խնդիր ունի այդ նազդար Բաքսիվնո բանի Բագավատամի մեջի գիտելիքը այդ ամբողջ կռիվների, այդ ամբողջ թշնամանքի դաշտի մեջ ինչ որ մի ձևի այնպես տեղավորի, որ այն ամենակարևորը, որ բոլորին օգտակար լինի, որովհետեւ կակրաս իրական հոգևոր մարդիկ իրանք իրանց սրտում թշնամանք չեն ունենում, հասկանում եք, ինքը ոչ քրիստոյաների կողմից է, ոչ մուսուլմանների կողմից է, ոչ նույնիսկ ինչպես մենք տեսանք հինդուիստների կողմից է, ինքը ոչ մեկի կողմ չէ, այսպես չէ, ոչ թե ոչ մեկի կողմից, չէ, ինքը բոլորի կողմից է, այսինքն ինքը երբեք իրական հոգևոր մարդը ինքը երբեք քայլեր չի անում ինչ որ մեկի դեմ, ինքը քայլեր է անում ինչ որ բանի հանուն, հասկանում եք, եւ դա է կոչվում լույսի ծառը, եթե պատկերավոր ասենք, էլի, որտեղ լույսի ծառան ինքը երբեք մթի դեմ չի պայքարում, այդ պայքարի մեջ լիքը անիմաստ ուժ է կորում, ինչու՞ աբար, որտեղ նյութական աշխարհում լույսն ու մութը միշտ պիտի լինեն, եւ այդ պայքարի մեջ երբեք հաղթողներ չեն լինում, ինչ որ լոկալ, այսպես այլի ասենք, հիմա ենթադրենք ինչ որ մեկը ինքը մթի ներկայացուցիչ է, ինչ որ մեկն է լույսի ներկայացուցիչ է, իրանք հական իրար եւ սկսեցին պատերազմել, չէ՞, մի դեպքում կարող է մութը լույսին հաղթի, մյուս դեպքում լույսը կարող է մթին հաղթի, միակ արդյունքը որ այդտեղ լինում է, կամ լույսի կրողն է մահանում, կամ մթի, բայց ով մահացավ, իր տեղը միանգամից հաջորդն է գալի, եւ ոչ ինքը լույսն է վերանում, ոչ էլ ինքը մութը, դրա համար պայքարը ինքը անիմաստ գործողություն է, իրական իմաստունները իրանք երբեք մթի դեմ չեն պայքարում, որտեվ ինչի համար, որտեվ իրենք հասկանում են, թե նյութական աշխարհը ինքը ինչի համար է նախատեսված, իսկ նյութական աշխարհը առաջի հերթին նախատեսված է նրա համար, որ այսպես կոչված մթի ներկայացուցիչները իրավունք ունենան իրականացնել իրանց ցանկությունները, հասկանում եք, եւ մթի աշխարհում լույսի աշխարհներն ներկայացուցիչներն են, որ հյուր են, այսա պիտի շատ լավ հասկացվի, սա լույսի աշխարհը չի, լույսի աշխարհը հոգևոր աշխարհն է, հա, եւ տեսեք, օրինակ ասենք, չէ, այ մութը ինքը լույսի աշխարհում ընդհանրապես չի կարող գործ ունենալ, ինչ են շահագործ Բաքսիվնո Թակուրը ինքը ասում է,
մենք դες այդ քննարկեցինք, չէ՞, որ ասենք շատ մարդիկ իրանք այդ հարցը են բարձրացնում, որ եթե հոգևոր աշխարհը ինքը մաքուր է եւ այնտեղ ապրում են կատարյալ կենթանի էակներ, ինչպես կարող է այնտեղ լինել նախած։ Եվ դարեր շարունակ հոգևոր մարդիկ չեն կարողացել պատասխանել այդ հարցին եւ շրջանցել են, էլի, ասենց ջալա մի բանով, որ այդ հարցը չկա, բավական այնտեղ չկա, ու նույնիսկ գերադասում են այդ բառը չարտաբերել նախած, որ այդ հարցը չստանան, որտեվ պատասխանը չեն կարողանում տրամաբանական տան, հա։ Բացի դա Թակուրը ինքը եկավ ու էս այդ իր կալիբրից էս մի անգամից հանգիստ ասեց, իհարկե ճիշտ եք ասում, հոգևոր աշխարհում նախած չի կարող լինի, որտեվ հենց որ ինքը հայտնվում է կենթանիակի սրտի մեջ, այդ կենթանիակը այլևս հոգևոր աշխարհում չի, հենց նույն վարքյան չէ, ինքը մի անգամից դուրս են գնում։ Չէ, այսինքն մտի ներկայացուցիչները իրանք չեն կարողանում հյուր լինել լույսի աշխարհում, իսկ մտի աշխարհում լույսը միշտ ներկա է, չէ՞։ Եվ սա արդեն իսկ մեծ առավելություն է, չէ՞, որ իրականում իրանք էստեղ պիտի չլինեին, բայց ինչու է մտի աշխարհում լույսը ներկա, ինքը ո ներկա չի նրա համար, որ մտի հետ պայքարի, մենք պիտի հասկանանք, էլի, այդ քոքը, չէ՞, ինչի համար են լուսավորները իրան գալի նյութական աշխարհ, իրանք չեն գալի մտի հետ պայքարելու, իրան գալիս են մտի մեջ Դիագեն լամբով մանգալու, թե ովքեր են, որ մեջը մի թեթև լույս է վառել, հա, այդ լույս վառվածներին հավաքեն իրար գլուխ ու տանեն հոգևոր աշխարհ։ Իրանք պայքարի համար չեն գալիս, հա, իսկ մտի կյանքը իրանք թողնում են, որ այդ կյանքը ինքը տեղի ունենա այնպես, ինչպես որ ինքը պիտի տեղի ունենա, ինչի համար, որ այդ, նո, պատկերավոր եք ասում, հա, որ այդ մտի ներկայացուցիչները իրենք կարողանան իրականացնել իրենց ցանկությունները, ստանան իրենց արդյունքները եւ այո, տեսնեն, թե ինչի է աշխարհը վերածվում, երբ որ կենդանիակը իր սրտի մեջ մութն է թույլ տալիս։ Սա շատ կարևոր գաղափար է, որը պիտի հասկանան իրական հոգևոր մարդիկ, երբ որ պայքար է ձևակերպվում, ձևավորվում, չէ՞, դա միանգամից նշանակում է, որ երկու կողմերն էլ իրականում մթի ներկայացուցիչներ են, որտեղ միայն մթի ներկայացուցիչներն են, որ իրար հետ վիճում են։ Դրա համար կա այսպիսի գաղափար, որ հոգևոր մարդը ինքը, հոգևոր մարդիկ իրանք երբ որ սենտիմենտալ մակարդակի վրա են գտնվում, միշտ մի հատ մեծ սխալ ունեն իրանց մեջ, իրանք միանգամից սկսում են ճիքեր գործադրել, նո, ինչպես իրանց է թվում, որ լույսը ավելացնեն, եւ մտնում են այդ պայքարի մեջ, որ լույսը ավելացնեն, եւ հենց որ մենք սկսում ենք պայքարել, զակոն ֆիզիկի, դա ուզի ես действие там есть противодействие, այսինքն հենց որ լույսը ինքը պայքարի մեջ է մտնում, մութը սկսում է դիմադրել, ինչու, որտեւ նյութական աշխարհը դա մթի գույության թույլ տվության աշխարհն է, որտեղ գերագույն անձնավորությունը ինքը թույլ է տվել, որ դա տեղի ունենա եւ կենթանիակները ունենան իրանց փորձը։ Դրա համար հասուն հոգևոր մարդիկ իրանք երբեք փորձեր չեն կատարում փոխել այս աշխարհը, իրանք ուղղակի այս աշխարից հեռանում են։ Հոգևոր մարդը դա ոչ թե այն մարդն է, որը փորձում է նյութական աշխարհը դարձնել հոգևոր, դա սկզբունքորեն հնարավոր չի։ Հասկանում եք, այ հասուն մարդը ինքը պիտի դա հասկանա, որ դա սկզբունքորեն հնարավոր չի, դա սխալ մոտեցում է հոգևոր կյանքին։ Հոգևոր կյանքը ինքը նախատեսված է ոչ թե նյութական աշխարհում նոր պայքար ծավալելու համար, այլ տնավար է ասեմ, էլի, հա, այլ այս աշխարհից ծավալելու համար։ Այև դա է, որ երբ որ մարդը ինքը հասնում է այդ հասունության մակարդակին, չէ, ինքը արտաքին աշխարհը հանգիստ է թողնում։ Եվ երբ որ ինքը արտաքին աշխարհը հանգիստ է թողնում, իրականում արտաքին աշխարհն էլ իրան է հանգիստ թողնում, որովհետև այսպես կոչված մթի ներկայացուցիչները, իրանք
իրար հետ թշնամություն ունեն, իրար հետ պայքար ունեն, իրար հետ մրցակցություն ունեն, չէ՞, եւ որ իրանք, ասենք, այդ կռվի մեջ, ասես բոլորին ջարդելով, փշրելով իրանք համար ճանապարհ են կառուցում, որ գնան, առաջ գնան, չէ՞, երբ որ իրանք ինչ որ այդ լույսի ներկայացուցիչին տեսնում են, իրանք մի ոպե մի մոմենտ թվում է, որ այս այլ է, ինչ որ մի հատ էս բան, որ հիմա պետք է մի հատ էլ սրա մրուտին հասցնել, բացի դու որ իրանք բոլորս մենք զգում ենք, էլի, որտեղ կա ազդեցություն, չէ՞, երբ որ հենց որ իրանք զգում են, որ դու այդ պայքարի մեջ չես, այլ պրոստը դուր ես մանգալի, որտեղից դուրս գաս, ասում են լավ, ռադիս կաշի, հասկացած, չէ՞, եւ իսկ եթե անձնավորությունը ինքը հոգևոր կյանքում ներգրավված է եւ անմիջապես իրան ներգրավում է պայքարի մեջ, չէ՞, ապա այդ պայքարի մեջ կարելի ասել, որ անիրականանալի նպատակ է դնում, որտեղ ես նորից եմ կրկնում, նյութական աշխարհը հնարավոր չի դարձնել հոգևոր, նյութական աշխարհը ինքը լրիվ ուրիշ կենդանիակների համար է նախատեսված, հա, որտեղ հենց որ հնարավոր լիներ նյութական աշխարհը դարձնել հոգևոր, գերագույն աստվածաստավորությունը պիտի այդ էգոիստ կենդանիակների համար մեր միևնույն է նոր նյութական աշխարհ պատրաստել, այն արդեն կա եւ ընդհանրապես իմաստ չկա, չէ, դրա համար իրական հոգևոր մարդը ինքը այս բաները հասկանալով ընդունում է հոգևոր կյանքը, ինչպես մենք հասկացանք, աստվածությունը ինքը բակավ դիտավ եք, չէ, հիմա դա կրկնում, հոգևոր մարդը ինքը մնում է իր պարտականությունների դաշտում, որպեսզի չանհանգստանան այն կենդանիակները, որոնք ինչ որ թելերով իր հետ դեռ կապված են, հա, որպեսզի իրանք անցնեն իրանց դասեր, այսինքն ինքը հենարան է մնում, ինքը ոչ թե մասնակից է մնում, այլ հենարան է մնում, որպեսզի իրանց համար իրանց կյանքի ընթացքը գնա այնպես, ինչպես որ պիտի գնար, չէ՞, այսինքն օրինակի համար, եթե ասենք դու ինչ որ մեկի ծնողն ես, հոգևոր դարձար, դու իրավունք ունես լքես ոչ քո երեխային, ոչ քո ընտանիքը, ոչ ես մեկը, ոչ եմ մեկը, որ երեխած ստիպված չլինի ուրիշ ծնող մանգալու, իրան դու էիր տրված որպես ծնող, չէ՞, ու որպեսզի ինքը այդ հենարանը, որին արժանացել էր, միշտ ունենա, դու մնում ես քո պարտականությունների դաշտում, հələ բոլշե, այդեղ մի հատ առավելություն է ավելանում, դու պարտականությունները դեպես ես կատարում, ինչպես ոչ մեկ չի կարող կատարի, որտեվ դու կապված չես, հա, ինչ է նշանակում կապված չես, կապված չես, դա նշանակում է, որ երբ դու պարտականություն ես կատարում ինչ-որ մեկի հանդեպ, դու երկրորդ քայլով դու քո մտածելակերպը իրա վրա չես փաթաթում, եւ ինքը կարողանում է ապրել իր կյանքը, որտեվ դու արդեն կարողանում ես դիմացինին թողնել ազատ, որպեսզի ինքը ապրի իր կյանքը, հասկանում եք, չէ, եւ կողքից աջակցում ես, եթե քեզ հարցնում են, եւ չես հանգարում, եթե քեզ արհամարում են, բայց պարտականությունները կատարում ես, հասկանում եք, այսինքն այդ մակարդակի պարտականություններ կարողանում են կատարել միայն իրական հոգևոր մարդիկ, հասկացա՞ք, հիմա Մաքսիմիլիան Թագուրը ինքը այս ամենիջի մեջ, հա, փորձում է խաղաղ մտնել, եւ մենք ձեզ հետ տեսանք, որ ինքը բավականին երկար ժամանակ խնդրում էր, հա, ես կարծում եմ, որ չգիտեմ էլի, դուք չգիտեմ ինչպես, ես բավականին շատ եմ կարդացել, միշտ հեղինակները, երբ որ իրենք ստուպլենիա նախաբան, հա, նախաբան են գրում, այդտեղ միշտ դեպս էլի, եթե նույնիսկ դա պես ցայտուն արտահայտված չի, միևնույն է էլի, այսպես նուրբ պլանի վրա միշտ կա այդ գաղափարը, որ ես շո մի բան գիտեմ, որ դուք չգիտեք, ու ես հիմա ձեզ սովորացնելու եմ, եկեք այստեղ խելոք նստեք, խելոք կարդացեք ու տեսեք, թե ես ձեզ ինչ եմ սովորացնում, չէ՞, մենք ես առաջի անգամ էի հանդիպում իդեպս Բաքսիվիլոր Թակուրի, ես առաջի անգամ էի հանդիպում հեղինակի, որը իր բանին, իր ընթերցողներին ինչ որ բան է խնդրում, ինքը ինչ էր խնդրում, ինքը խնդրում էր մի բան, ասում էր, խնդրում եմ պատերազմ չձևավորեք էլի այս գրքի շուրջ, հա,
Եթե ձերը չի, ձեզ հետաքրքիր չի, ուղղակի արհամարեք, կարելի է, պրոստա արհամարեք, պատերազմ մի սարքեք։ Եվ թող այս գիրքը կարդան մենակ նրանք, ով ում սա կարող է օգտակար լինի։ Եվ ինքը իր կարծիքը արտահայտեց, թե իր կարծիքով սա ում կարող է լինել օգտակար։ Ինքը ասեց, խոնարհվում եք դուք արևին, թե կրակին, հա, մտավ Անցկաստանի դաշտ։ Ում ուզում եք դուր գային եք խոնարհվում, թե Շիվային, ում ուզում եք խոնարհվեք։ Սա կրոնական պատկանելիությունից վեր գիտելիք է Աստծո մասին։ Այսինքն անկախ նրանից, հիմա տեսեք, այ անկախ նրանից դուք սևամորթ եք, թե սպիտակամորթ, հայ եք, թե ռուս, եթե ձեզ պետք է իմանալ, թե ով եմ ես, դրանից գիտելիքը իմ մասին փոխվում է, ես մնում եմ ես, չէ՞։ Եվ անկախ նրանից դուք սևամորթ եք, թե սպիտակամորթ, ռուս եք, թե հայ, չգիտեմ, Անտարկտիդայում եք ապրում, թե Աֆրիկայում, եթե դուք ուզում եք ծանոթ լինել մի կնոջ հետ, որը ինքը գոյություն ունի եւ ինչ որ բան է, դուք ստիպված եք ընդունել, որ դա ես եմ, չէ՞։ Անկախ ամեն ինչից դուք ստիպված եք ընդունել, որ իմ անունը Արչի է, որ ես, չգիտեմ, 65 տարեկան եմ, որ ես աղջիկ ունեմ, չգիտեմ, ես ունեմ գրքեր եմ գրում, հոգեբան, արիացիների քաղաքակրթությունն եմ ներկայացնում, այսինքն ինչ որ ես կամ, չէ՞։ Հիմա այ Բաքթինոն Թակուրի ասածը դա է, որ Աստծո մասին գիտելիքը ինքը կրոնական պատկանելիություն չունի, ով ուզում եք եղեք, այ ուղղակի ծանոթացեք նրա հետ, թե ով է նա, եւ այ հետագայում իր ամենագլխավոր նպատակը դա նա է, որ մակրագործման պրոցեսը ինքը ինչպես պիտի անցնի, որտեղ մակրագործման պրոցեսը անցնելու համար շատ կարեւոր է, թե մենք Աստծո մասին ինչ գիտենք։ Ինչի՞, մենք Բագավատամով նոր դուրս եկանք, չէ՞, այդ գլխից, որովհետեւ կենդանի ակա որակապես նման է Աստծուն։ Եվ եթե ինքը չգիտի Աստծուն, ինքը չգիտի, թե ինքը ինչ իջեր է կարող, թե ինքը ինչպիսին է կարող լինի, հասկանում եք, եւ դա իր համար դա, տեսեք, գաղափար, որտեղ դու պիտի զարգանաս, դա մի քիչ վախենալու գաղափար է, չէ՞, այսինքն ես պիտի ձեռք բերեմ այն, ինչը որ ես չունեմ, եւ գաղափար, որ դու այդ ամեն ինչը ունես, ուղակի մոռացել ես, եւ քեզ ընդամենը մի հատ գործ ընթաց է պետք, որտեղ այսպես էլի դու ինքդ չխանգարես քեզ, որ քո ունեցածը քո մեջ արտահայտվի։ Լրիվ տարբեր բաներ են, չէ՞ սրանք, հասկանում եք, եւ այս սա է էլի, որ ինքը արմատապես տարբերվում է արիացիների մոտեցումը, այն որ այդ նրբությունները սկսում ենք հասկանալ, ճանաչել եւ զգալ, հա, այդտեղ է էլի, որ այդ հոգևոր հասունությունն է գալիս, էլի, թե ինչպես ընդհանրապես հոգևոր զարգացման գործընթացը անցնել, թե այ որտեղ է այն հենարանները, ամենագլխավոր գաղափարը, որը չկա, դա ո՞րն է, թե որտեղ է այն հոգևոր մարդու հենարանը, որտեղ ինքը պիտի հենվի, որ կարողանա հանգիստ իր աճի ճանապարհը անցնի, չէ՞, եւ այս հիմնակարը, որ ընդհանրապես կարևոր չի, թե դու հիմա այսպես էլի, թե քո պայմանավորված վիճակում դու հիմա որ երկրպակությունն ես համարում կարևոր։ Բացարձակ ճշմարտության հետ այդ ոչ մի կապ չունի։ Հա, եւ բացարձակ ճշմարտությունը ինքը մնում է այդ իր բարձունքի վրա, եւ ինքը օգտագործելի է անկախ նրանից, թե դու կրոնական ինչ պատկանելիություն ունես։ Եվ հաջորդ խնդիրը դա հիմա Բագավատամի հեղինակությունն է, չէ, որտեղ մենք հասկանում ենք, որ իհարկե հազարամյակներ շարունակ Աստվածամերժերը իրենք շատ մեծ ճիքեր են գործադրել, որպեսի հեղինակազրկեն արիացիների մշակույթի, ուրեմն բանը, ասեք, ժառանգությունը, ոչնչացնելը չի ստացվել, այնպես չի, որ չեն փորձել, բայց չի ստացվել։ Դա եղել է միակ տեղը, տեսեք, օրինակ ասենք, չէ՞, ասենք
հայր, մենք հայերով էլ ենք, չէ, իսկան ես հասկանում եմ, շատ ենք, չէ, ենթարկվել այդպիսի բաների, որտեղ հոգևորական հոգևոր մարդիկ, անկախ այստեղ արդեն անկախ իրենց հոգևոր պատկանելությունից, միշտ փորձել են հներից եկած հայերի իմաստությունը պահպանել, չէ, գրքերի մեջ։ Եվ երբ որ մեր վրա թշնամիները հարձակվել են կամ ոչ թե մենակ մեր վրա, ցանկացած երկիր, որի վրա հարձակում է գործադրվում, առաջի բանը, որ արվում է, որ դարապես արվում է, դա մտնում են այն տեղերը, որտեղ թաքնված է այդ ազգի կամ այդ երկրի գիտելիքը, եւ կամ տանում են գրքերը Ալեքսանդր Մակեդոնսկի, հա, որ ինքը ամեն տեղից հավաքում էր իմաստությունը եւ տանում էր գրադարաններ, չէ՞, կառուցում։ Հետո հորինեցին լեգենդ, որ գրադարանը այրվել է։ Դեթի թողնենք նրանց խղճի վրա, ու մոտ որ հիմա այդ գրադարանը գտնվում է։ Հա, բայց առաջի հերթին դա է, իմաստությունն են տանում։ Հա, ինչու՞ համար, որտեղ հենց որ իմաստությունը տարան, ազգը մարդիկ մնում են տքլոր, իրանց հետ կարելի անել ինչ ուզում ես։ Իրանք այլևս արմատ չունեն, ինչ ավարտով փորձ չունեն։ Իրանք դառնում են նման մի տարեկան երեխայի։ Եվ արդեն իրանց կարելի է ուրիշ այբուբեն սովորեցնել։ Հենց իրանց իսկ մասին ուրիշ հեքիաթներ պատմել, ուրիշ պատմություն պատմել, չէ՞։ Ահա հիմա այստեղ մենք նստած ենք, ահա հիմա մեր ժամանակներում պատմություն է արտագրվում։ Եվ մի 2-3 սերունդ հետո են ինչ որ մեզ համար արդեն մոռացվում է, 2-3 տարի գցելուն հետո այդ նույն իրադարձությունները մարդիկ լրիվ ուրիշ ձևով են իմանալու, մեկտաբանելու կամ ընդհանրապես չեն իմանալու, որ այդպիսի բաներ է եղել։ Հասկանում եք, չէ՞, այդ ու դա միշտ արվում է այդպես։ Հիմա փառք Աստծո, Հնդկաստանը եղել է միակ վայրը, որտեղ հոգևորականները արիացիների գրական ժառանգությունը պահպանել են։ Էնպես չի, որ իրանք հարձակումների չեն ենթարկվել։ Հա՞, շատ լուրջ հարձակումների են ենթարկվել։ Խորամանկ ձևով իրանց մոտ եկել են արդեն տես շատ լուրջ նպատակներով գերմանացիները երկրորդ պատերազմից առաջ, չէ՞, մենք գիտենք, որ իրանք շատ լուրջ էքսպեդիցիաներ են սկսել ուղարկել, եւ Ստալինը միջայլոց և գերմանացիները, իրանք իշորես մի անգամից հետաքրքրվել էին, ու սենց այդ Տիբետը ռմբակոծում էին, իդ ինչ էին մանգալիս, գրքեր էին մանգալի, գրքեր, որտեղ նկարագրված են թրչող ափսեներ, հա, տեխնոլոգիաներ են նկարագրված, տարբեր զենքեր, եւ եթե մենք տեսնենք, չէ՞, սենց ինքը բում ասես, մի անգամից մի հատ բում եղավ, չէ՞, որ այդ ամենի չզենք սրահ կառուցելու տեխնոլոգիաները, բաներս մի անգամից փոխվեց, այդ ցավ այդ մի անգամից փոխվելու ուղղությունը, այդ որտեղից ստացան այդ բոլոր գիտակաները մի օրում, հա, գրքերից։ Ու տղամարդկանց ես միշտ ասում եմ, որ հզորությունն է հետարկրում, եւ իրանք միշտ գնում են դրա հետից, մենք գնում ենք ուրիշ բանի հետից, մենք գնում ենք հոգեվոր զարգացման հետից, որտեղ մեզ հետարկիր է թե ինչպես է պետք դարապես կառուցել կյանքը հարաբերությունների տեսանկյունից, չէ՞։ Եվ հիմա տեսեք, ասենք, չէ՞, հանդիկները իրանք պահպանել են այդ գիտելիքը, եւ այդ, որ իրանք պահպանել են, հիմա խնդիր կա, որ եթե չկարողացանք ոչնչացնենք, պիտի փորձենք արժե զրկել։ Եվ այդ արժե զրկելու առաջի քայլը, որը սովորական մարդը ընդունում է որպես արգումենտ, դա նա է, որ գրվածքը ինքը այդքան էլ հին չի, ինչքան ներկայացվում է։ Ինչ է տալիս դա։ Դա տալիս է մի հատ շատ հետաքրքիր բան, որ 5000 տարվա ընթացքում լիքը ազգեր կան, որ իրանք ինչ-որ գրվածքներ ունեն, եւ լիքը ազգեր կան, որոնք իրանք այդ ասկան արիական քաղաքակրթությունը ինքը իրան ինչպես է ներկայացնում։ Ինքը ներկայացնում է, որ այս ժամանակ, երբ որ ինքը կար, ինքը ահռելի կայսրություն էր, որը համարյա թե գրավել էր ամբողջ աշխարհը։ Այսինքն, երբ որ ասում ենք ամբողջ աշխարհ, նկատի չունենք, էլի միլիմետրերով հողը, այնտեղ, որտեղ ապրում էին մարդիկ, այնտեղ, որտեղ մարդիկ իրենք
պետություններ էին հավաքում, չէ՞, եւ իրենք ասում են, որ այդ պետությունները, որոնք գոյություն ունեին հիմնականում, ոնց որ ասենք հիմա Միացյալ Նահանգները, իրանք բավականին մեծ տարածքով, չէ՞, ներմուծել են ազատ աշխարհի օրենքի, չգիտեմ, այդ դեմոկրատիա կոչվածի, չգիտեմ ինչի, քաղաքակրթությունը, չէ՞, եւ բավականին մեծ տարածք կա, որ ինքը հետևում է դրան, բավականին մեծ տարածք կա, որը հետևում է մուսուլման աշխարհին, չէ՞, օրինակ հիմա տեսեք, ասենք մի 10000 տարի հետո գիտնականները պեղումներ անեն այն տարածքում, որտեղ որ մուսուլմաններն են ապրում, իրանք ի՞նչ եզրակացության կգան, որ ամբողջ աշխարհը մուսուլման է, չէ՞, որտեղ փորեն մուսուլմանության հետքեր են քննելու, կամ եթե ասենք իրանք պեղումներ կատարեն Եվրոպայում, ի՞նչ եզրակացության կգա, որ ամբողջ աշխարհը դեմոկրատ է, չէ՞, եւ հետո պատահական, եթե մեկը այնտեղ փորի, մյուսը այնտեղ, կասեն, վաո, այս ինչու երկու քաղաքակրթություն կա, հա, ու կսկսեն հետաքրքրվել, բայց այդ երկու քաղաքակրթությունը իրար հետ ի՞նչ հարաբերությունների մեջ էին, հիմա նույնպես էլ արիացիները իրանք նկարագրում են, որ իրանք շատ հին են, որ իրականում այն, ոնց ասեմ, տիեզերքի արարումից սկսած արարվում է առաջի արիացին, որի անունն է Մանու, հա, եւ այդտեղից սկսվում են այդ տարբեր բաները, ծվում են արիացիները, ծվում են դեմոնները, ռաքշասները, չգիտեմ, հոգիները, պիշաճները, էս է դեն, այդ ամեն ինչի մասին մենք էլ երկրորդ երգում Բագավատամ Եսավը մտանք, դրա մասին կխոսենք, հա, եւ հիմա ուրեմն խնդիր կա, ոնց են ասում հայերը, մի ձեռով չես կարողամ կտրես, պաչի դիր գլխից, չէ՞, ուրեմն ինչա արվում, երբ որ այդպես է ներկայացվում, որ ինքը գրվածքը ինչի, ինչի համար ես հիշեցի այդ տարածքները, չէ՞, տեսեք, արիական քաղաքակրթությունը ինքը շատ մեծ տարածք էր գրավում, հիմա ինքը արիական քաղաքակրթությունը սկսեց ոչնչանալ, ինքը պիտի ոչնչանար, որ աստվածամերժության դարաշրջան մտներ, չէ՞, եւ այդտեղ ուրեմն ամենտեղ հիմա այսինքն հերթով ավելանում էին աստվածամերժության ժողովուրդը, հա, եւ այդտեղ ձևավորվում էին փաստացի նոր պետություններ, եւ իսկ արիական քաղաքակրթությունը, արիական կայսրությունը ինքը փլուզվում էր եւ դարվում էր առանց պատերազմների, դա շատ կարեւոր գործոն է, ինչի՞, որտեղ Պարիքշիտ է ինքը խաղահանձնեց տերիտորիան, հա, այն երբ որ արքան հանձնեց, բոլոր արիացիները դա ընդունեցին որպես օրեք, որ այս պրոցեսի դեմ չենք պայքարում, եւ արիացիները չեն պայքարել, որտեղ որ ավելացել են աստվածամերժերը, արիացիները զիջել են, թողել հեռացել, այսպես կամած-կամած հավաքվել են Հնդկաստանում, այդ որ ասում եկան այստեղից, եկան այնտեղից, այդ դրանք, որ իրանք զիջում էին, որտեղ հասկանում էին, որ դարաշրջան է գալիս, ու գնացին հավաքվեցին այնտեղ, որտեղ եղել է Բարդաբարշան, այսինքն շատ հզոր արիացիների պետության կենտրոն, հա, հիմա սիրելիներս, չէ՞, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, էլի որ այն, որ այդտեղ բան էր լինում, չէ՞, այ գիտելիքը ինքը ինչ որ չափով միևնույնն է մնում էր, չէ՞, օրինակ եթե մենք վերցնենք Եգիպտոսը, չէ՞, Եգիպտոսի քրմերը դա այն քրմերն էին, որոնք իրանք արիական քաղաքակրթության իմպերսոնալիստներն էին, իմպերսոնալ բրահմաններն էին, դրա համար իրանք երկրպակում էին պրոստը լույսին, արևին, հա, շատ հզոր էին եւ երկրպակում էին այդ, երբ որ մնում է միայն արևը, դա իմպերսոնալ բրահմանն է, էլի լույսը, հա, եւ երկրպակում էին լույսը, հա, բայց իրանք գիտելիքը, որ իրանք ունեին, այնտեղ լիքը բան էր, մնացել էր արիական քաղաքակրթությունից, չէ, հիմա եթե ապացուցվում է, որ արիացիների գրականությունը ինքը այդքան էլ հին չի, հիմա մանավանդ Բագավատամ, չէ, ինչու են մանավանդ Բագավատամի վրա հարձակվում, որտեւ ինքը հավաքում է Գերագույն Աստծո անձնավորության անձը, իսկ աստվածամերժերը հիմնական զենքը հոգևորականներ, հոգևոր մարդկանց իրար հետ կրվածնելու, դա Աստծո անձնավորության կերպարն է, մեկ ասում է Աստված,
այն միսած մեջ է, նա է, այն միսած մեջ է, նա է, ով ինչ ուզում է, ասում, ասում, ասում է։ Եվ միայն Բագավատամն է, որ ասում է, ուրեմն այդ ձեր սաղ երևակայությունները ենքո՞ւմ եք տնում։ Աստված ինքը պետք է լինի այսպիսին, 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 որ իրավունք ունենա կոչվի Աստված։ Հիմա եկեք փնտրենք, տեսնենք այդպիսի անձնավորություն ընդհանրապես մարդիկ ճանաչել են, թե չէ։ Հա, երբ որ փնտրում ենք, դուրս է գալի, որ այս սա է անձնավորությունը եւ վերջ։ Հա, ուրեմն այդ դրա պատճառով Բագավատամը ինքը հատուկ թիրախի մեջ է հայտնվում, որտեղ ինքը կենտրոնացնում է։ Ինչ է տալիս Աստծո կերպարի կենտրոնացումը։ Եթե անձնավորությունները իրանք ընդունում են, որ Աստված մի հատ է եւ ինքը այսպիսին է, հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Բոլոր հոգևոր ուղղությունները միավորվելու են մի Աստծո շուրջ, ով կթույլ կտա։ Հա, ուրագեծս հարց եմ տալի։ Քրիստոնեական, կաթոլիկ եկեղեցու առաջնորդները թույլ կտան, որ զիջեն իրենց իշխանությունը։ Մուսուլման աշխարհի եկեղեցու կրոնի ղեկավարները թույլ կտան, որ որոշակյացվի Աստծո կարապյակը, ոչ։ Հիմա ավելի խորը գնանք։ Հնդիկները թույլ կտան, որ Աստծո կերպարը դառնա վերջնական, իհարկե ոչ։ Այնտեղ էլ մարմնավորումների մեջ են, չէ՞, խրճիճը հնդիկներին։ Հա, որ հա ճիշտ է ասած, մարմնավորումներ է տալի։ Բայց ո՞րն է մարմնավորման, ո՞ր մեկն է նախասկզբական գերագույն Աստծո ազնվորությունը, իրանք էլ այդտեղ են, չէ՞, խրճճված։ Մեկը բավարի Աստված չունի, մյուսն էլ ենք հաշատ ունի, չի կարողանում հասկանա, թե այն վերջնական Աստվածը ո՞ր մեկն է։ Չէ՞, եւ ամենտեղ դա բան էլի, կարգավորում ունեցող, պաշտոններ ունեցող մարդկանց, ազդեցություն եւ հարստություն ունեցող մարդկանց մասին է խոսքը։ Եվ իրանցից ոչ մեկ թույլ չի տա, ոչ մեկ թույլ չի տա բանալ, կենտրոնացնել Աստծո գաղափարը։ Հա, եւ հիմա Բաքսիոնոթ Թակուրը ինքը այդ իրականության մեջ պրոստը խնդրում է, ասում է, այդ ամեն ինչից խնդրում եմ, էլի հասկացեք, որ սա այդ ամեն ինչից դուրս է։ Եվ ինքը, ինչպես մենք տեսանք, փորձեց հիմա ներկայացնում է աշխարհիկ գիտականների մոտեցումը Բագավատանին։ Չէ՞, աշխարհիկ գիտականների մոտեցումը Բագավատանին, ես հասկանում եմ, որ երբ ես այս տեքստը կարդում եմ, դες համար սա ահավոր ձանձրալի է, դիտյուր հնդկական անուններով լցված, որ ոչ մի բան չենք հասկանում, դրա համար ես ամենասկզբից ասացի ամենագլխավոր գաղափարը, որ այստեղ հիմա Բաքսիոնոթ Թակուրը ինքը ներկայացնում է, թե ինչպես են, ինչ են օգտագործում աշխարհիկ գիտնականները, որպեսզի ցույց տան, որ Բագավատամը ինքը հին չի, այնչի համար է պետք դա, որտեվ այնտեղ, որտեղ որ պահպանվել են կամ օգտվել են արիական գիտելիքից, հիմա այսպես, այնտեղ կան մտքեր, որոնք համահունչ են Բագավատամի հետ եւ վեդայական գրականության։ Հիմա ուշադրի լսեք, ինչ եմ ասում։ Երբ որ ապացուցվում է, որ այդ արիացիների գրականությունը այդքան էլ հին չի, ստացվում է, որ դա արիացիներն են ուրիշներից գաղափարներ գողացել եւ գրացել իրանց մոտ։ Նպատակը հասկացաք։ Ինչի համար է այս հաշվարկը արվում։ Ինչի հիմքի վրա է այս հաշվարկը արվում։ Շատ պարզ հիմքի վրա։ Դուք եք, չէ՞, ասում։ 25 տարի անցյալական խոսացինք, 25 տարի սովորում են, 25 տարի իշխում են, 25 տարի մասնակի հրաժարման մեջ են, հետո 25 տարի կատարյալ։ Դուք եք, չէ՞, ասում, հա։ Նշանակում է, որ ամեն մի արքա ընդամենը 25 տարի է ռեկավարել, հա։ Եվ մենք անցյալ անգամ ասացինք, որ ոչ մեկ հաշվի չի առնում, որ օրինակ Բագավատամ ինքը ասում է, «Էս ինչ արքան, որը արքայել է 40,000 տարի»։ Այդ ասում են դեսա հեքիաթա։ Իրանք ինչ-որ երևի իրանց կալենդարը ունեին, որով չգիտեմ, էլի ամեն օրը 3 օրվա տեղ էին հաշվում։
Ժորժ եւ ստացվում էր այս տիպը։ Ну, որի պատկերավոր եմ ասում, էլի հիմա այդտեղ մեր համար պետք է դակամագրեիս չեմ ուզում խառնվել այդտեղ, այդտեղ մեզ է տարքի, չէ՞ գլխավորն է հետք։ Ես ընդհանրապես սիրում եմ մակրոանալիզները, այն որովհետեւ որ մեջից մտանք, հենց որ մեջից ենք մտնում, այդ մեջից մեզին էլ են խճճճե, որ մենք երբեք չկարողանանք դրսից նայել, այսինքն տեսնել սահմանը։ Իսկ հենց որ մենք տեսանք սահմանը, մենք կարողանում ենք գնահատել որտեղ է խորամանկությունը։ Դրա համար մեզ միշտ քաշում տանում են դեպի մանրուքները, որ եկեք էստեղ, այ մայսիս էս, դու մեկ տանում ես, հա էլի, քեզ հաստիպում, 3 անգամ ստիպեցին ասես հա, 4-րդ անգամ քեզ մի հատ սուտ են ասում, դու էլի ասում ես հա։ Okay, բալերը ջան, չէ՞ դե ասում, դելո ես չեմ ասում, հասկանում եք, չէ՞, այ տանում են այդ դաշտ։ Դրա համար միշտ հիշեք, մակրոանալիզի համար երբեք պիտի թույլ չտաք, որ ձեզ խճճեն մանրուկների մեջ։ Ամեն մի քայլափոխին դուք պետք է այդ քայլի մակրոն տեսնեք, իրա սահմանը, քանի գնում է այդ սահմանը ավելի մեծանում է։ Այսինքն դուք սահմաններով եք անալիզ անում։ Եթե որ դուք սահմաններով եք անալիզ անում, վերջի անալիզի մեջ դուք տեսնում եք սահմանը, այդ երևույթի սահմանը, եւ այդ ժամանակ միշտ տեսնում եք, որտեղ ես փորձում, են խաբել։ Եթե նույնիսկ դուք պայծառատես չեք, սա շատ կարևոր բան է, չէ՞։ Եվ հիմա բաքսիվնո թակուրը ինքը խոնար, ասպայ դուք էսպես եք հաշվարկում, ես դեմ չեմ, խնդրեմ հաշվարկեք, ինչ եք այնտեղ ստանում, ես հիմա ինքս կհրապարակեմ, թե դուք ինչ եք ստանում, հա։ Եվ ես ստիպված եմ լինելու, ուրեմն այդ տաղկալի եւ ձանձրալի հաշվարկը կարդամ, միջև այդ վերջանա խնդրում եմ համբերեք, հա։ Ուրեմն ժամանակակից տեսակետի համաձայն պատմական ամենակարևոր իրադարձությունները տեղի են ունեցել 2550 տարվա ընթացքում, այդ թվում Կուրուքշետրայի ճակատամարտը, Դաքշայի զոհաբերությունը, կիսաստվածների եւ դևերի միջև կռիվը, օվկիանոսի ցնցումը, դևերի վտարումը, ուրեմն Պատալալոկայում Վենայի թագավորի սպանությունը, Գանգեսի դեպի օվկիանոս բերելը, Քշատրիների ոչնչացումը Պարաշուրամայի կողմից, Շրի Ռամաչանդրայի հաղթանակը Լանկայի նկատմամբ, ուրեմն Դևապի թագավորի եւ Մարուի ճանապարհորդությունը դեպի Կալապա գյուղ, ժամանակակից գիտնականները ենթադրում են, որ Դաքշայի զոհաբերությունը կատարվել է Արիացիների կողմից Բրահմավարտայի հիմնադրումից անմիջապես հետո։ Այս տարօրինակ միջադեպը տեղի է ունեցել արիացիների հպարտության եւ տեղացիների հետ հարաբերություններ պահպանելու դժկամության պատճառով։ Այն ժամանակ Բուտանատա Ռուդրան, ես արդեն պատմությունը ձեզ պատմել եմ, չէ՞, այսիկ արտացել ենք։ Հիշեք, էլի մի հատ ինձ գրիչ տվեք, որ ես միշտ նշեմ, էլի որտեղ ենք կանգնել։ Ուրեմն տեղի բնակչության բանը գլուխներ եւ նրա ղեկավարության տակ էր մի մեծ լեռնային տարածք, Բուտանատա, այդի բանը էլի Կալյաշա նկատի ունեմ։ Ուրեմն Բուտանատա Կոչա վիհարա կամ Կուչնի վիհարա, Տրիվարտա, Կայլաշ լեռ, այս ամենը նրա վերահսկողության տակ էր։ Ու թեև Ռուդրան տեղացիներից էր, բայց գիտելիք ուներ բժշկությունից, մարտարվեստից եւ երկարվեստից։ Տեսնելով նրա իշխանությունը, 11 Ռուդրա արքաները, նրա ներկայացուցիչները, նրան հաստատեցին որպես գերագույն տեր։ Ռուդրասի տերը չէր կարող հանդուրժել բրահմանների ամբարտավանությունը, ուստի նա իրեն կին վերցրեց Պրաջապատի Դաքշայի դստերը, ով ապրում էր հարդվարի մոտ գտնվող կանխալում։ Այն պահից հետո, երբ Սատին լքեց իր մարմինը, կատաղի կռիվ տեղի ունեցավ Ռուդրայի եւ բրահմանների միջև։ Եվ այս ճակատամարտից հետո Ռուդրային տրվեց զոհաբերությունների բաժին եւ պատվավոր տեղ զոհաբերությունների կատարման տարածքի հյուսիսարևելյան կողմում։ Այնուհետև արիացիները դաշինքի մեջ մտան լեռնային շրջանների հզոր բնակիչների հետ։ Այդ ժամանակներից նրանց մինչև ոչ մի թշնամություն կամ տարաձայնություն չի եղել, քանի որ երկու կողմերն էլ սկսել են հարգել միմյանց։ Թեև արիացիները երկար ժամանակ հակասության մեջ չէին լեռնականների հետ,
արիական դինաստիայի շատ ներկայացուցիչներ խոչընդոտներ էին ստեղծում։ Կաշյապայի հետնորդները, որոնք ստացել էին թռչունների և օձերի կերպարանք, բնակություն են հաստատել ամենուր և ենթարկվել կիսաստվածներին։ Այդ ժամանակ Կաշյապայի հետնորդները, ի դեմս թռչունների, սկսել են ագրեսիա և թշնամանք ցուցաբերել օձերի նկատմամբ։ Այնուամենայնիվ հետագայում օձերը թռչուններից ավելի հզոր դարձան և տիրեցին բազմաթիվ կայսրությունների և պետությունների։ Այսպիսով աստիճանաբար թռչունները գրեթե հասել են անհետացման եզրին։ Ուրեմն այստեղ խոսակցությունը գնում է, եթե դուք ընդհանրապես այդ թեմայով հետաքրքրվել եք, կան մարդիկ, չէ, որոնք իրենք հիմա շատ մեծ հետևորդներն են բանի ռեպտիլիաների տեսությանը, չէ՞, որ հիմա մարդկությունը ինքը գտնվում է ռեպտիլիաների ազդեցության տակ եւ այլն եւ այլն։ Այո, իհարկե, իրականում Մահաբարատայում ներկայացված է բավականին լուրջ, իրականում այնպիսի տեղեկություն է ներկայացված, որը արհամարել հնարավոր չի։ Հասկանում եք, ուրեմն ինչ են իրենք ասում։ Իրենք ասում են, որ ժամանակին մեր երկրագնդի վրա եղել են բանական օձեր, բանական թռչուններ, այսինքն որոնց հետ կարելի է շփվել, որոնք ունեցել են իրենց քաղաքակրթությունը։ Եվ արիացիները իրենք մի հատ շատ հետաքրքիր բան են ասում։ Այսպես է, էլի տեսեք, տրադիցիոն գիտնականները իրանք այսպիսի հայտարարությունները արհամարում են։ Այն մյուս գիտական, ոչ տրադիցիոն գիտնականներն էլ ընգնում են մի հատ ուրիշ չափազանցության մեջ։ Ես կարծում եմ, որ ամենաճիշտը դա հավասարակշիռ վստահության ճանապարհն է։ Ինչու համար։ Ես դա արդեն մի անգամ քննարկել եմ, չէ՞, որ երբ որ մենք այդպիսի անսովոր գաղափարներ ենք տեսնում, ի՞նչն է անսովորությունը։ Դրա անսովորությունը կանգնում է նրանով, որ մեր ժամանակներում մենք այդպիսի բան չենք տեսնում։ Հա, օրինակ ձեզանից որևէ մեկը տեսել է խոսացողոց, որը կարող է գիտություն ունենալ, չէ՞, մարտոց կա, դեդի ասես տեսել եմ։ Բայց ասենք, այսպես կոնկրետ էլի, որ ինքը օձի մարմին ունենա, չէ՞, ու խոսա, ու հլա խոսա հերիք չի, քաղաքակրթություն ունենա, քաղաք ունենա, չէ՞, իսկ արիացիները իրանք այդպիսի նկարագրություններ են անում, չէ՞, ոնց որ օրինակ ասենք հույները իրանք նկարագրում են կենտավրներին։ Եվ հենց այդպիսի նկարագրությունները, չէ՞, հուշեցին գիտնականներին, որ այս մարդիկ ինչ-որ մի հատ բան գիտեին, հիմա այսպես, որ կարողանում էին ձիուն խառնել մարդու հետ։ Իսկ չէ, այդպես գնացին, հասան դենկային, հա, գենետիկ փորձերին, չէ՞, եւ օրինակ ասենք հիմա երևի թե դուք նկատել եք, որ ես կարծում եմ, որ այդ դաշտում ժամանակակից գիտնականները, կարող եմ մի քիչ հիմա սխալ եմ, բայց ինչ որ մի ընթացքում, երբ որ սկսել են այդ փորձերը, իրանք լիքը անհաջողություններ են ունեցել, եւ այդ անհաջողության հետքերը իրականում YouTube-ում կան։ Եթե դուք հետևեք այդպիսի ռոլիկների, շատ են ռոլիկները, երբ որ նկարահանվել են ինչ որ այլանդակ էակներ, որոնք դուրս է գցել օրնակ ծովը, հա, եւ իրանց ասենք ծովի ափին քթել են սատկած այնտեղ պարկած, չէ՞, որ ասենք ոչինչ չես հասկանում, սա ու ինքը ասենք ոնց որ եզակի է, էլի, հետո երբ որ փնտրում են, իրան նմանը էլ չեն գտնում։ Ես ենթադրություն եմ անում, չեմ կարող հաստատ ասել, հատկապես այսպես հարաբարակայինորեն չեմ կարող հաստատ ասել, բայց ենթադրություն եմ անում, որ դա կարող էին լինեին ոչ հաջող գենետիկ փորձերի արդյունքներ։ Եվ որ ինչ-որ բան էին խառնում իրար, հետո մեջ մտա ուրոտ բան էին ստանում, որը կենթանի է, դա չեմ ասում, դա դո գնա իրամա ջրի մեջ ապրի, հետո որ կյանքը լրացել է, մահացել է, իրան ծովը դուրս է գցել, կամ չես իմանում ինչ, ապեք պատա չի, բայց որ այդեղ ինչ-որ խառը փաշիվ կա, դա ակնհայտ է, էլի, չէ, հիմա տեսեք, օրինակ, չէ, իսկ արիացիները, ես միշտ ասում եմ,
այ մարդ ինքը ով պիտի լինի, գիտականները ասում են, հա իհարկե իրանք անգրագետ վախկոտներ էին։ Եվ ինչին ամեն աշխարհին մի բան էր երևում։ Հիմա կներեք, մեր աշխարհում, մեր ժամանակներում անգրագետ վախկոտներ չկան։ Լիքը կան, չէ՞։ Բայց չտես բաներ չեն գրում։ Որոնք էսի միշտ տեսան։ Օցը դուրս եկավ, սկսեցի դա։ Հենց էս ասում եմ, հենց մեկը ասում եմ, հասկանում եք, որ ինքը գժվել է, չէ՞։ Հետո նայում եք, տեսնեք, հա, ռեալ ինչ-որ խախտում ունի վերջնակետում, չէ՞։ Իսկ արիացիները, հասկանում եք, իրանք, այսինքն էսպես է, էլի, իրանք ներկայացնում են, ես հույսով եմ, որ դուք հիմա ընթացքում, ինչքան որ մենք քննարկում ենք, դուք իրականացնում եք, թե ինչքան լուրջ փիլիսոփայություն են ներկայացնում արիացիները և ինչքան խորը հոգեբանությունը։ Չէ՞։ Հիմա այդ անձնավորությունը, որը ինքը այդքան փիլիսոփա է և այդքան հոգեբան, ինքը չի կարող, հասկանում եք, հարվածի տակ դնել այդ ամեն ինչը, նկարագրելով այդտենց հիմարություն էր, օձը խոսում էր, եսի միջ էր անում, չէ՞։ Օրինակ, եթե ես լինեի, ես միշտ ասում եմ, եթե ես դաժե խոսացող օձի հետ ամեն օր շփվեի, ես կասեի, լավ, սպասի, արեսի չգրեմ, որտեղ էսի, որ գրեմ, մեկա չեն հավատալու, դրա պատճառով հետո այս բաները տուժելու են, չէ՞։ Այսինքն մենք պետք է պատասխանենք ամենակարևոր հարցին. ինչի համար են իրանք գրանցել դա, եթե նույնիսկ դա ճիշտ էր։ Օրինակ, ես լինեի, նորից եմ ասում, չէի գրանցի։ Ես կասեի, մա կասեմ, այսքան փիլիսոփայության, եթե ես ինչի համար եմ գրում։ Գրում եմ, որ հետագա սերունդները օգտվեն, չէ՞, եւ ես փիլիսոփայությունից, եւ ես հոգեբանությունից։ Եթե ես դրանից առաջ գրում եմ, որ ես օձի հետ էի շփվում, որը խոսում էր իմ հետ, կասես չնտես նորա։ Ուրեմն ես փիլիսոփայությունն էլ այս դիզբան, ես հոգեբանությունն էլ, չէ՞։ Այդ կորուստը չունենալու համար միայն ես չեմ գրի, որ օձ եմ ճանաչում խոսացող, չէ՞։ Կարող է, չէ՞, տենց մոտեցում լիներ։ Ուրեմն, բայց իրանք գրել են, ինչի՞։ Ուրեմն իրանք այդ գրելուց էլ են փորձել մեզ բան զգուշացնել։ Հա, այսինքն իրանք ինչպես են ներկայացնում։ Ոցած էր մոլորակներից, այստեղ էին գալիս նագերը, իրանց իրական ապրելավայրը ցածր մոլորակներում է։ Հա, եւ որ ասում են ցածր մոլորակներ, գիտնականներն ասում են, դե նկատի ունեն, որ օցերը գետի տակ են ապրում։ Հերավրակ տգետ են եղել, ուրեմն նյութական աշխարհը ինչպես է գործում, գիտելիք են ունեցել։ Հա, բայց ինքան տգետ են եղել, որ օձը, որ իրա բնից հողի տակից դուրս է գալի, ասում են, թե ներքևի մոլորակներն են։ Դե չի կպնում, չէ՞, ոչ մի կերպ։ Ասում են, որ բաներ կա, որ ինքը կպնող չի, ինքը չի համընկնում։ Այնտեղ, որտեղ չի համընկնում, դա շանկմա, մեզ փորձում են կամ իրանք անկեղծ շփոթված են, եւ իրանք շփոթվածությունը տարածում են մեր վրա, որ մեզ էլ, ասենք, որ մենք էլ ավտոմատ շփոթված ենք դառնում, չէ՞։ Կամ դա միտումնավոր շփոթվածություն են առաջացնում։ Հիմա, ջեներս, այսինքն մենք խնդիր ունենք հասկանալու, թե այս ինչ որ հիմա նկարագրվեց, չէ՞, նագերը թրջուններ բան էստեղ կանգնեցինք, չէ՞, տեսա ոչի ինչի մասն է խոսքը։ Որտեվ այո, մենք Բագավատամում էլ, Մահաբարատայում, Մահաբարատան ընդհանրապես այդ պատմությունից սկսվում է թրջունների եւ նագերի հարաբերությունները, որտեղ երկուսն էլ ինտելեկտուալ են։ Հա, եւ իրանց քաղաքակրթությամբ չէին զիջում այդ բարգավաճման եւ պաշտպանության տեսակունից, իրանք չէին զիջում արիական քաղաքակրթության եւ շատ զարգացած էին։ Հիմա եւ արիացիները իրանք մի հատ շատ կարեւոր բան են ասում։ Իրանք ասում են այդ նագերը, հատկապես օծերը, իրանք կարողանում էին մարդու մարմին ստանալ։ Ամբողջ ռիպտիլյանների գաղափարախոսությունը, որը հիմա շատ ակտիվորեն բան է անում, հենված է այհենց դրա վրա, չէ՞։ Եմ կարողանում եք տեսնել, որ
Հատկապես դե մեր ժամանակներում գալագրամա ստեղծելը, ֆոտոշոփ անելը, ես ի՞նչ էի, ոչ մի բան չի նշանակում։ Չի ասենք, որ որտեղ մի հատ հայտի մարդ կա, հատկապես եթե ինքը ամերիկացի է, երկու հատ նկար են անում, որ իր աչքի բիբերը օծինում ան, այսպես բարակեց, հա, կամ չգիտեմ, լեզուն անեց, որ երկու մասի էր բարակեց, ու բրետ էլի, այդտեղ իսկական է սպրետ։ Եվ վսյո, տեսեք, այ ինքը ռեպտիլ է։ Ու ինքը ասաց, երկու հատ ինչ-որ տես թքած կպած նկարներ են ձեզ ցույց տալիս, ու կողքից էլ ինտենսիվ ձայնով խոսում են։ Հա, մեկ էլ վերջում դուրս էս գալիս, էս համարյա համոզված, որ ինքը ռեպտիլիա է։ Բայց իրականում դա ընդհանրապես իրականության հետ ոչ մի կապ չունեցող երևույթ է։ Բայց բոլոր դեպքերում արիացիները մեզ այդպիսի զգուշացում անում են, որ եւ ասենք կա դրա հաջորդ բանը, չէ՞, այ այդ ինչ որ կոչում են արիստոկրատի, չէ՞, արիստոկրատներին ասում էին գալուբիխ կրավեյ։ Եվ իրանք ռեալ կան մարդիկ, որոնք ռեալ իրանց արյունը հենց որ ռեակցիայի մեջ մտավ օդի հետ, ինքը կապտում է։ Իրա մարմնի մեջ ինքը ուրիշ գույն ունի, հենց որ դուրս եկավ օդի հետ ռեակցիայի մեջ, ինքը դառնում է կապույտ։ Եթե ճիշտ եմ հիշում, պղինձի հետ էր, չէ՞, այ ինքը ինչո՞ւ իր մեջ պղինձ ունի, ինչո՞ւ մի հատ էլեմենտ ունի, հիմա բան չանեմ, մտեմ էլ ինձ համար կարի տարքիր չեն էլ այդ թեմաները, ինչո՞ւ մի հատ էլեմենտ կա քիմիական, որ այդ արյան մեջ կա, որ ինքը հենց օդի հետ բան անում, ինքը փոխում է, ու մարդիկ իրակ երբ որ տեսնում էին, որ այդ մարդկանց ասեք վեր քեղավ կամ ինչ եղավ, իրանք ռեալ գալուբ կրավե եթե գաղափար չէր, իրանք ռեալ տեսնում էին, որ արյունը կապույտ է դուրս գալիս, հասկացա՞ք, կամ ինչ որ արեղծվածային բաներ, գիտեք, ռուսները ասում են «նե դիմա վիզագնյա»։ Հա, ասիկան ծուխ չկա, եթե կրակ չկա, ցանկացած խոսակցություն կամ չգիտեմ ինչ, որ ինքը ծավալվում է, ինքը կարող է 90% սուտ լինել, բայց այնտեղ արանքում ինչ որ մի հատ 10%-անոց ճշմարտություն կա, որը կարող է 90%-ով օգտագործվի, հասկանում եք, չէ՞, բայց եթե գաղափարը ինքը կա, այսպես օթիստ այս գաղափարներ չեն լինում։ Հիմա արիացիները իրենք համառորեն պնդում են, որ մեր մոլորակ ժամանակին եկել են քաղաքակիրթ օձեր, որոնք իրենք կարողանում էին տրանսֆորմացիա լինեն եւ ընդունեն մարդու կերպարանք։ Իրանք եղել են դեպքեր, երբ որ այդպես մարդու մարմին ընդունած խառնվել են մարդկանց հետ։ Եվ ունեցել են շատ յուրահատուկ սերունդ։ Հա, հիմա ենթադրել, որ այդ սերունդները իրանք, գիտեք, ասենք իրականում, չէ, իրականում, այսպես ասեմ, էլի, աշխարհում ոչ մեկ, ոչ մի սովորական մարդ վերջնականում չի կարող ասել, թե երբ որ կաթոլիկ եկեղեցին ինքը ինկվիզիցիաներ իրականացնում, այդ ում էին իրանք իրականում փնտրում, այդ ումերին էին փորձում գտնեին, հա, եւ ինչ որ սիմպտոմներ կա, որ հենց որ իրանք ինչ որ մեկի մեջ այդ սիմպտոմները տեսնում էին, այ դրանց վառում էին։ Հիմա երկու կետեսակետից կարելի է նայել, էլի, կամ իրանք վառում էին նրանց, ովքեր ճշմարտություն էին տեսնում իրանց մասին, կամ իրանք վառում էին նրանց, որովհետեւ ինչ որ ճշմարտություններ էին տեսնում իրանց մասին։ Այստեղ ընտրություն կա, էլի, ոնց որ ասում են, եւ իբարձե, որ ես հիմա ոչ մի ընտրություն չեմ անելու, բայց տրամաբանությունը ինքը այդ երկու բանին է հանգեցնում, էլի, որ կամ էսպես էր, կամ այնպես էր, դե հիմա ով էր ինչ էր անում, ինչի համար էր անում, ոչ մեկ չի կարող ասել, եւ նույնիսկ կարող է, կարծում եմ, որ երբեք չի ասի։ Հիմա ցերներս, չէ՞, որ հասկացանք, չէ՞, ուրեմն այս ռեպտիլիաների թեման մենք իրան հանդիպելու ենք Բագավատամի էջերում էլ ենք հանդիպելու։ Այնտեղ կփորձենք շատ ավելի մանրամասը խոսել։ Հիմա մեզ այդ մենք այստեղ չենք կարող, էլի, սա ուշադրությունից դուրս պահենք, որ արիացիները իրենք, ինչպես օրինակ ասենք, շատ ազգեր կան, որոնք իրենք իրաց բաների մեջ, իրաց այդ ինչ որ մեկ կոչում եք էպոսներ, իրաց էպոսների մեջ ունեն այդպիսի հիշատակումներ, որ ինչ որ շատ յուրահատուկ բաներ են եղել, էլի,
միստիկական կարելի ասել բաներ են եղել աստվածաշնչյան դարաշրջանից առաջ, որտեղ իրանք այնպիսի երևույթներ են, որոնց ժամանակակից գիտնականները իրականում չեն կարող բացատրություն տալ։ Ահա կարող է եւ վիշապականները։ Հասկացաք, ինչի մասն է խոսքը։ Ուրեմն մենք ոստեղ ուղակի մատնանշեցինք, որ թեմա կա։ Եվ մի թեթև քննարկեցինք, թե թեման ինքը որտեղից է առաջանում։ Բայց որ արիացիները իրանք պնդում են, որ եղել են, իրանք շփվել են, որ իրանց հետ զուգահեռ մեր մոլորակի վրա եկել են ռեպտիլիաները, եղել են ինտելեկտուալ թռչունները, իրանք ասեցի կոնկրետ նշում են իրանց եւ իրանց, չէ՞։ Հիմա տեսեք, իմաստի տեսանկյունից, իմաստի տեսանկյունից Բաքսիվինոդը հետագայում կասի ձկները կամ ռեպտիլիաները, բաները, օցերը իրանք նախանձի մարմնավորումն են, հա՞։ Պատմություն կնայենք, որտեղ մենք պատմություն կնայենք, որտեղ դա կդիտարկվի, երբ որ այն թռչունը, հիմա տեսեք, համել այդ թռչունների թեմայով, չէ՞, Գարուդան, չէ՞, տեսեք հիմա, բոլոր հեթանոս, բոլոր երկրները իրանք ունեցել են այդ թռչունի բանը, չէ՞, գերբը, թռչունը որպես տոտեմ, իմինը այդ բան էլի, գիշատիչ թռչուն, որ ոչ մեկ լեբիզը դեռ չի նկարում, էլի, չէ՞, կան երկու գլխանի, կա երեք գլխանի, չէ՞, կա ասենք օրինակ մարիացիների մոտ դա Գարուդան է, ես կարծում եմ, որ դա նախասկզբական են թռչունն է, որը հետո մարդիկ իրակ վերցրել են որպես գերբ, որտեվ Գարուդան ինքը արիացիների մոտ նկարագրվում է որպես այն թռչունը, որի վրա նստում է Արարիչը։ Ինքը երբ որ նյութական աշխարհում խնդիր ունի ճամփորդելու, հա, ինքը նստում է Գարուդայի վրա։ Բաքսիվինոդ Թագուրը ինքը մեզ կբացատրի, որ Գարուդան ինքը, երբ որ այդ օսերին ուտում է, հա, ինքը այն սկզբունքն է, որ ինքը ոչնչացնում է նախանձը, հա, եւ այն, որ տերվիշնոն, այսինքն Արարիչը, ինքը օգտագործում է հենց այդ թռչունին, ինքը խոսում է նրա մասին, որ Արարիչը ինքը հենց որ սկսում է նյութական աշխարհում գործել, իսկ նյութական աշխարհում ինքը գործում է երկու թեմայով, եւ առաջին թեման ինքը ասում է, ես գալիս եմ, որ պաշտպանեմ քրոնականության դաշտը, երկրորդը ինքը ասում է, ես գալիս եմ պատժելու եւ պաշտպանելու։ Հիմա այդ պատժելը, չէ՞, աստվածամերժերը իրանք ասում են, գերագույն աստվածնաբերությունը ինքը նախանձ խնդիր է, ինքը պաշտպանում է նրանց, ով սիրում է իրան, եւ պատժում է նրանց, ով իրան չի սիրում, այսինքն ինքն էլ է երկակիության ազդեցության կապվածությունների ապելությունների տակ, չէ՞, բայց գերագույն աստվածնաբերությունը ինքը այդպես չի ասում, ինքը չի ասում, ես պատժում եմ նրանց, ով որ ինձ չի սիրում, ինքը ասում է, ես պատժում եմ նրանց, ով մաքուր է, այ ով նեղացնում է մաքուրներին, հանեց, չէ՞, իրանեց երկակիության մեջից, հա, ով այ դու չարամիտ ես, իսկ ինքը մաքուր է, ամեղ է, ինչի՞ համար ես իրան նեղաց, այ ով նեղացնում ես, ինքը չի կարողանում իրան պաշտպանի, ես եմ գալիս իրան պաշտպանելու, չէ՞, ու այդ որ ինքը Գարուդայի վրա է գալիս, ինքը այ դա է բանանում, էլի, որ ինքը իրականում միայն նախանձ օծերին է իրան որպես կերակուր օգտագործում։ Մենք շատ սիրուն պատմություն ենք ունենալու դրա շուրջ։ Ուղղակի մի քիչ ավելի ուշ։ Հասկանում եք ձերներս, չէ՞։ Հիմա ուրեմն, այ այս ամեն ինչը ինքը շատ հետաքրքիր թեմա է, որտեղ մենք պիտի կենտրոնանցնենք մեր ուշադրությունը, որ այս թեման ինքը կա, եւ ինքը հասկացողություն է մեզանից պահանջելու, եւ Բաքսիվինոդ Թագուրը ինքը մեզ, ես արդեն մի փոքր մատնատու նշեցի ամենագլխավոր բաղադրը, որ կոգնի, որպեսզի մենք ուրեմն այդ թեմայում դառնանք բան իմաց։ Ուրեմն այդ ժամանակից նրանց միջև ոչ մի թշնամություն կամ տարաձայնություն չի եղել, քանի որ երկու կողմերն էլ սկ
սկսել են հարգել միմյանց։ Թեև հարյացիները երկար ժամանակ հակասության մեջ չէին լեռնակիցների հետ, եւ այսպիսով ուրեմն Եվրոպե Կաշապայի հետնորդները իդեմս թռչունների սկսել են ագրեսիա եւ թշնամանք ցուցաբերել օսերի նկատմամբ։ Այնուամենայնիվ հետագայում օսերը թռչուններից ավելի հզոր դարձան եւ տիրեցին բազմաթիվ կայսրությունների եւ պետությունների։ Այսպիսով աստիճանաբար թռչունները գրեթե հասել են անհետացման եզրին։ Հա, տեսեք, ուրեմն, ինչ է դուրս գալիս, էլի, որ դուրս է գալիս, որ մեր ժամանակակից աշխարհում ինքը այս քանի գնացել այս տենդենցիան է, չէ՞, ավելացել, որ կոպիտ ասած, թռչունները մնացել են որպես սիմվոլ, իսկ օձերը որպես ռեալ ղեկավար։ Էս դուրս է գալիս, չէ՞։ Այստեղից, որ դուք հասկանաք, թե որտեղից են ծնվում են մարդիկ, որոնք իրանք այդ ռեպտիլիաների հեղափոխությունն են առաջ քաշում, էլի։ Հիմա հետո, երբ մարդը տեսնում է, որ նույնիսկ ջերմությունը անշուշտ նյութ է, իսկ կենդանական գիտակցությունն ավելի բարձր է, հասնում է երրորդ աստիճանին, որը կոչվում է գանապացիա դարմա։ Չես կարծես, չես։ Չորրորդ կոպիտ փուլում Տեր Շիվային պաշտում են որպես կենդանեակների մաքուր գիտակցության աստված։ Հինգերորդ փուլում, որը կոչվում է Վայշնավա Դարմա, կենդանեակը խոնարհվում է բարձրագույն գիտակցությանը։ Այսպիսով կան 5 տեսակի պարամարտիկա դարմա կամ հոգևոր պարտականություններ, որոնք տարբեր ժամանակներում հայտնի են եղել ամբողջ աշխարհում տարբեր անուններով եւ կոչումներով։ Եթե ուշադիր նայեք այս բոլոր դարմաներին, ապա կարող ենք տեսնել, որ դրանք պատկանում են այս 5 կատեգորիաներին կամ խմբերին։ Կրոնական սկզբունքները, որոնք քարոզվել են Մուհամմեդի եւ Հիսուս Քրիստոսի կողմից, նմանություն ունեն Վաշնավների աղանդի կրոնական սկզբունքների հետ։ Բուդդայականությունը եւ Ջայնիզմը ունեն նման սկզբունքներ։ Սա կրոնական հիմքերի վերաբերյալ ճշմարտությունների գիտական ուսումնասիրություններն են։ Նրանք, ովքեր իրենց կրոնն ընկալում են որպես ճշմարի դարմա, իսկ մյուս կրոնները որպես կեղծ, իրենց սահմանափակ հայացքների ազդեցության տակ չեն կարողանում հասնել ճշմարտությանը։ Սրա մասին մենք շատ ենք խոսել, դրա համար ես չեմ մեկնաբանում։ Մտածում եմ, որ արդեն հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Իրականում կրոնները միմյանցից տարբերվում են միայն պրակտիկանտների որակավորումների հիման վրա։ Սակայն բոլոր կենդանեակների հավերժական նախասկզբական կրոնը մեկն է։ Բարձր գիտակցությամբ մարդիկ հակված չեն մերժելու կրոնական սկզբունքները, որոնց հետևում է մարդկանց ընդհանուր զանգվածը։ Իրենց հոգևոր մակարդակին համապատասխան։ Ուստի, հարգելով նրանց կրոնները, մենք կփորձենք քննարկել բոլոր կենդանեակների հավերժական սկզբական կրոնը։ Սատվատա դարման կամ Վայշնավա դարման հոգու հավերժական կրոնն է եւ չի պատկանում որևէ աղանդի։ Սրա մասին ենք չէ խոսել, իմաստ չունի, որ հիմա։ Վայշնավա դարմայի սկզբունքները, որոնք առկա են Մայավադա Սամպրադայայում, պարզապես այս սկզբունքների իմիտացիան են։ Այս սկզբունքները դառնում են տրանսենդենտալ, երբ ազատվում են իմպերսոնալիզմի ազդեցությունից, իսկ հետո դառնում են սատվատա դհարմա, գերագույն ճշմարտության հետ կապված կրոն։ Տարբեր սամպրադայաները, մասնավորապես դհայտա երկակիության, դվայտա դվայտա, միաժամանակ, միաստություն եւ տարբերություն, սուտա դվայտա, այսինքն մաքուր միություն, եւ վիշիշտա դվայտա, եզակիություն, որոնք կարելի է գտնել սատվատա դհարմային դհարմայում, որը, եթե ոչ պաշտավագիտության մեջ, տրամադրությունների բազմազանությունը։ Հա, տեսեք, ուրեմն ինքը ինչ ասեց։ Այս դվայտա դվայտաները ինքը հետագայում բացատրելու է, մենք այդտեղ կմանրացնենք, հա։ Հիմա ուղղակի հայտարարություն արեց, ինչի մասն է խոսքը։ Երկակիություն, ոչ թե ըստ, հա, այս աշխարհի լավ ու վատը, ցուրտ ու սառը, չգիտեմ, բարին ու չարը, եւ ճիշտ ու սխալը, եւ այլն։
կինն ու կանացի երկրամարտկային սկզբունքը, չէ՞, ինդիան մի խոսքով, հա, հիմա, տեսեք ասենք, սրանք բոլորը իրենք այս պահին տարբեր ուղություններ են, ինչ որ ինքը թվարկեց, հա, գլխավոր գաղափարը նայենք, էլի, ինքը, եվ ինքը ասեց, եվ այս ուղությունը ինքը ինչ որ ընդհանուր բաներ ունի իրար մեջ, եւ այդ գլխավոր կրոն, այսինքն ինքը ասեց, կա հոգու կրոն, այդ բացարձակ ճշմարտությունը պայմանականորեն կոչենք այդպես, էլի, կա հոգու կրոնը։ Եվ հոգու կրոնը ինքը այդ մարդկային կրոնականության հետ ոչ մի կապ չունի։ Ինքը տրանսենդենտալ է եւ բոլոր տեսակի ինքնական գաղափարներից ազատ։ Հասկանում եք, այսինքն նրանից, որ մարդը սարի է հագնում, խաչ է կախում, թե չադար է հագնում, այդ բանի չէ, չադար է հագնում, ոչ մի կապ չունի, դա կրոնականություն չի, դա ընդհանրապես սովորություն է, բարոյականության դաշտի հետ կապված, եւ բարոյականության դաշտի սկզբունքների, օրենքների տարբերությունն է, որ մարդկանց դարձնում է տարբեր կրոնների, իսկ Աստված ինքը մի հատ է, ու այդ տեսանկյունից, կներեք, էլի այս բան ասեմ, հա, իր համար ֆապշե մեկ է, դու բարոյական կհամարես քեզ, որտեղ մի հատ կին ունես, թե բարոյական կհամարես քեզ, որտեղ 10 հատ կին ունես, դիտի այդ սաղ նյութականին վերաբերվող բաները, իրան, ես միշտ ասել եմ, դա Աստծո կոմպրոմիսն է, կոմպրոմիսն է նյութական աշխարհում ապրող կենդանիակների, որտեղ միակ նպատակը, որը ինքը հետապնդում է, դա նա է, որ հոգևոր մարդը ինքը տեսնի, որ հենց որ իր կյանք մտավ Աստված, իր կյանքը կարգավորվեց այն խառնաշփոթից, որ իր կյանքում տիրում էր, երբ որ ինքը ատելությունների եւ կրկերի մեջ թաղված էր, հա, գիրագույն ասպանզնավորություն գալիս է, ինչ է ասում, ասում է, մենք հանգստացի բալիկ ջան, արի մի հատ հարցի պատասխանենք, այս սրան ինչի համար է ատում, այս սրան ինչի համար է սիրում, առաջի քայլով, արի մենք քո ատելություններն ու կապվածությունները մենք փորձենք բերենք արդարության դաշտ, էլի, եւ դա իա չէ կոչվում բարոյականության օրենքներ իրական, այս առաջի քայլն է, չէ՞, եւ մենք այն որ այդ խնդիրը սենց մի 10 կյանք ծախսում ենք, որ այդ խնդիրը լուծենք, մենք համարում ենք, որ եսիմինչ հոգևոր աստիճանի ենք ասել, արդար ենք, իսկ այդ արդարը ինքը հոգևոր աշխարհի ընդհանրը առաջի կայլն է, դա զարթնած հոգու երկրորդ որակն է ընդհանրը, առաջինը ճշմարտության հանդեպ հակումն, հետո արդարությունը, հետո գալիս է բարիությունը, այսրանք ընդհանրը հոգու այն հիմնային երեք այն որ է, դե, այն որ հոգի նոր փորձեց աչքեր բացի, դե դա հետագայում թե ինչ որակ դեր կցուցաբերի, կարող է ցուցաբերել, մենք դա քննարկելու ենք, չէ՞, հիմա տեսեք, ուրեմն, ինչ ասեց Բաքսիվն օտակուր, ասեց, կա այդ բացարձակ ճշմարտությունը, որ ինքը ոչ մի կապ չունի այս նյութական շահերի հետ, չէ՞, եւ կան տարբեր բաներ, որոնք իրանք ինչ որ ընդհանուր բաներ են ունեն իրար մեջ, չէ՞, օրինակ ինքը ասեց, բուդդիզմը եւ ջայմինիզմը իրանք իրար նման են, հա, մենք խոսանք դրա մասին հետո, էլի, եւ նա որնա, նա որնա, չէ՞, օրինակ ասենք հիմա քրիստոնյաները եւ օրինակ ասենք եթե դուք ուշադրություն դարձնեք, քրիստոնյաները իրանք այդքան կենտրոնացած չեն, էլի, օրինակ բուդդիզմի դեմ, ինչքան մուսուլմանության, չէ՞, մուսուլմաններն էլ իրանք այդքան կենտրոնացած չեն, էլի, ինչ որ եսի միջի, ինչքան քրիստոնեության, չէ՞, օրինակ քրիստոնեությունը եւ մուսուլմանությունը եւ ասենք ուրիշ ձեւի են, չէ՞, իրար հանդեպ կենտրոնացած թշնամանքով, չէ՞, չէ, յուրահատուկ բան կա էլի այդտեղ, ինչի որտեվ այն նրանց հետ իրանք ինչ որ ընդհանուր բաներ են գտնում, կամ եսի մի ինչ, հա, այ հիմա էդ էր ասում ակտիվնոն էլի, բայց ի կասպե կա մի հատ այդ ընդհանուրը, չէ, որը ինքը եւ այս մաստակիները երբ որ նայում եք, դուք տեսնում եք, որ ինքը այդ ընդհանուրի մի տոկոսն է,
2%-ը։ Հա, լավ, ես որ շատ լարվենք, կարող եմ մի 10% գտնենք այդ բաժանումների մեջ ընդհանուր ճշմարտությունից։ Հասկանում եք։ Գլխավոր գաղափարը ինքը կանում է դրանում, որ ճշմարտությունը չի կարող թշնամանք ստեղծել։ Աստվածային ճշմարտությունը դա սերն է։ Եվ դա նշանակում է, որ ճշմարտությունը միշտ միաստություն է ստեղծում։ Նա ով իր ներսում ճշմարտությամբ է հետաքրքրված, նա միշտ հավաքող է, ոչ թե բաժանող։ Միշտ բան էլի, բարի շարցնող կամ դա խոսք օգտագործեմ։ Այդ անողն է էլի, այդ որտեղ որ տեսնում եք այդ բաժանող կամպանիան, դա պիտի հասկանաք, այդտեղ ինչ որտեղ սուտ կա, ճշմարտություն չկա։ Ճշմարտությունը, աստվածային ճշմարտությունը ինքը բոլորին հավաքող բան է էլի, որ այգեք, հա, ինքը բացարձակ ճշմարտությունը ինքը ինչ է ասում, երբ որ ինքը սկսում է գործել, ինքը ասում է, այ եթե հիմա Բաքսիվոն Թակուրն է դուն բանը մեզ ասում, ասում է, ուղղակի մի պահ խաղաղվեք, դուրս եկեք ձեր աղանդավորության կատաղությունից եւ ատելությունից, հա, եկեք նստենք ու մի քիչ մտորենք ու փորձենք կյանքում գոնե մի անգամ ճշմարտության հանդեպ լինել արդար։ Ընդհանրապես հասկանում եք, այ հազարամյակներ շարունակ ամբողջ մարդկությունը ոչ մի անգամ չի կարողացել մի անգամ անի այսա։ Արդարությամբ նստել եւ քննարկել ճշմարտությունը, մի կողմ դնելով սեփական աղանդավորությունից ծնված ատելությունն ու գոռոզությունը։ Իսկ արիացի հոգևորականները սերունդից սերունդ գալիս են պահպանելու այս աշխարհում մարդկությանը միացնող գաղափարները, հույս ունենալով, որ օրերից մի օր մարդկությանը այս գիտելիքը պետք կգա։ Եվ եթե մենք այսօր նստած քննարկում ենք այս թեմաները, եւ դա նշանակում է, որ այդ ճշմարտությունը ինքը արդեն դուրս է եկել աշխարհ, ես կարծում եմ, որ արիացիները իրենք այնքան իմաստուն են, որ իզուր տեղը ժամանակ չվատնեն, եւ եթե իրանք սկսել են այս գործընթացը, կարծում եմ, որ փորձում են կազմակերպել այդ քննարկումը, որտեղ գոնե մի անգամ մենք կարողանանք աղանդավորությունից ծնված ատելություններն ու սահմանափակումները մի կողմ դնել եւ արդար սրտով մոտենալ քննարկումներին, ոչ թե ընդունմանը, այլ քննարկումներին, եւ համեմատել ուղղակի այնինչ ունենք նրա հետ, թե ինչ է առաջարկվում որպես քննարկման թեմա։ Այսօր հասկանում եմ, կուկուն նշեցիք։